Սկսեմ ինձ որպես համագործակցությունն անհրաժեշտություն է և պիտի համագործակցել բոլորի հետ քաղաքական ընդդիմություն, իշխանություն, երբ այս երկուսը լինելով հակառակ քաղաքական լիդերներում սկսում են համագործակցել, շահում է քաղաքացին միանշանակ, և այդ համագործակցությունը, որքան ես քիչ առաջ էլ ասեցի, որքան ես տեսնում եմ մեր տարբեր ցուցակներ, այնտեղ այնքան հետաքրքիր մարդիկ կան, որոնց հետ համագործակցելը իսկապես երևանցիների շահերից է բխելու. Ես իմ փորձից ասեմ, որ ինքս ցանկացած իմ ամենաչսիրած պաշտոնյային, երբ նամակ եմ գրել եմ շնորհակալություն համագործակցության համար, և ինքը ինձ հետ սկսել է համագործակցել, բայց ակնհայտ գիտենք, որ երկուսը իրար տանել չեք կարող, բայց ի՞նչ կամ ունի համագործակցության հրաշալի բան է, հեռանկար է կոնկրետ ինձ համար տեսանելի է դա, ու դա միանշանակ քաղաքացու շահերից է։ Միանգամից տանեմ երեք։ Ես համոզված եմ, որ որևէ թշնամանք չի կարող լինել, որովհետև այն ամենը, ինչ որ կատարվեց Հայաստանում, ուղղակի հակասում է թշնամանքին և ատելությանը, և համագործակցություն անշուշտ կլինի և փոխդրացումներ կլինեն, և որ ամենակարևորն է բոլոր այն ուժերը, որ կհայտնվեն ավականիում, նրանք միասին, անկախ ուրեմն քաղաքապետի այս կամ այն ուսակցության կամ դաշնակի անդամներից, կվերահսկեն քաղաքապետի աշխատանքը, որովհետև ենթադրում եմ, որ այն բոլոր ուժերը, որ ներկայացված են, իսկապես համախմբված են արդեն իսկ մեկ նպատակի շուրջ, մեկ իղձի շուրջ Երևանի բարեկեցության և Երևանի բնակիչների և հյուրերի բարեկեցության։ Մեկ ես իր միկրոֆոններ ուջել։ Շատ առակ պատասխան եմ, նախ ինքը մեր դաշինքի ստեղծում համագործակցելն արդյունք է, ապրես ծանոթացնենք այդ գործընթացում, այսինքն ինքը լավ օրինակի համագործակցության, չունենալով որևէ շահ նեղ քաղաքական ուսակցական իմաստով արժանինություն ինչ կլինի, ոնց կլինի, որ երկրում է կանգնածով է ֆինանսավորում և այլն, առավել պատրաստ բոլորի հետ համագործակցել, եթե խոսքը գնում է ոչ կոռուպցիոն, շատ կարևոր է, թափանցիկ, քաղաքացու մշտադիտարկման ներքո գտնվող կառավարման մասին ցանկացած ուժի հետ պատրաստենք համագործակցել։ Եթե այնտեղ աստված չկա հանկարծ այդ ուժեր, որոնք փորձեն այդ պրակտիկան, որ մենք գիտենք անցյալ արդեն ասվեց փողերի վարման և այլ և այլ արձակողության, իհարկե այդպիսի ուժի հետ համագործակցություն լինել չի կարող։ Մնացած ամեն ինչը իհարկե պետք է լինի բանակցության, ազատության, ժողովրդավարության շրջանում։ Այսինքն ավարտան ինքը շատ քաղաքացի։ Շատ ճիշտ ասեց, քաղաքապետարանը պետք է մշտադիտարկման տակ լինի ավականու, ավականի հանրության։ Այդ կապը միշտ պետք է լինի, միշտ։